դատարանը շարունակում է միջնորդության նարկումը, պարոն Մեջբումյան դատավարության մասնակիցները հայտնել են իրենց դիրքորոշումները, դեր միջնորդության վերաբերյալ ցանկանում եք որևէ բան ավելացնել։ Այո, այս լրացուցիչ նամանում է ներկայացնում հարգելի դատարան։ Հիշեցնեմ, որ միջնորդությունը այն մասին է, որ 301 ոզվացով գործի բարութը պետք է կարջվի, քանի որ նախ օրենքը նոր օրենք է, և որպես դրա հիմնավորում մեջ բերում է դրին քարել, ինչպես ԵԿԽԲ բանաձևերից, մարդուց, հանձնակատարից, նաև մոնիտորինգի հանձնաժողովից, որով որ պահանջ կար Հայաստանի Հանրապետության նկատմամբ որպեսզի 7-ի գործով անբավարար ազատ արձակվեն, գործի բարույթը կարճվի, նաև այդ բանաձևերում նշվում էր, որ օրենքը բավականաչափ հստակ չի, ըգում էին դատարել ազգային ժողովի նախագահի լամանի, որով աշխատանքային խումբ է ստեղծել պատգամավորներից հանձնաժողովների նախագահների սիրտ, որպեսզի օրենքի 306-ի որոշակյունության հետ կապված հստակ նշվեց, փոփոխություն կատարվի և համապատասխանեցի, ըգում էին կատարել նաև 7-ի գործով դատախազության որոշմանը մեղադրանքից հրաժարվելու մասին, որտեղ նշված է, որ նոր անձակազմի 301 կոդվածը, ինչպես նաև դատանի որոշմանը կաշման, որտեղ նշված է, որ նոր անձակազմը դրվում էին կարել Վենետիկի հանձնաժողովի։ Այս դատարանները Սիկես Սարհարյան, նախ դատարանը թույլ չի տվել ձեզ առարկության հանդես գնալ։ Թույլ չի տվել, դուք ինձ յուրօրինակ դա, ես ի՞նչ ասեմ, Դատարեցրեք վիճանում, Իկի Սաֆարյան, լսեք։ Պարոն Մեջլիմյան, ասում հակիրճ ներկայացրեք ձեր լրացուցիչին։ Ուրեմն հարգելի դատարան, հղում էր կատարվել նաև Վենետիկի հանձնաժողովի եզրակացությանը, որի հենց նախաբանում հղում կար վերջի բանաձևի առաջին մասին, որտեղ էլի խոսք էր գնում ազատ արձակման մասին, հիմա զարմացած չեմ, ուրեմն այն բանից հետո, երբ որ խտրականության մասին էր խոսք գնում և նշում կա, սա արդեն միջնորդությունն եմ ներկայացնում, և հայտարարություն արեցի, որ վարչապետ Փաշինյանը ասել է, որ իրավական պետությունն է արդարության հասնելու երաշխիքը և եթե մեկի հանդեպ ապօրինի գործողություն կատարվի, դա կարող է անձանց վրա է տարածվի և շարունակվի, մեղադրանքի կողմից առարկություն ներկայացրեցին դրա դեմ, ասելով, որ չեն կարող վարչապետի գործողությունները քննարկման առարկա դարձնել, այսինքն ասում ենք պետք է իրավական պետություն լինի, ինչը ասել է նաև վարչապետը, սակայն դրա դեմ առարկում են փաստորեն։ Հիմա երկրորդը, մեր մոտեցումը այն է, որ որպեսզի անձի գործողությունները որակվեն 300 հոդվածով հին օրենքով, առնվազն սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու նպատակը և դիտավորությունը պետք է ուղված լինի պետության իշխանությունը յուրացնելու, զավթելու, ինչը այս գործով մեղադրանքի ձևակերպման մեջ բացակայում է։ Նաև նման մոտեցման հիմքի հանդիսանում նաև այն, որ հին օրենքը 300-րդ հոդվածը վերնագրված է իշխանությունը յուրացնելը և ուներ հետևյալ բովանդակությունը, պետական իշխանությունը յուրացնելը, Հայաստանի Հանրապետության սահմանադրության կարգը բռնությամբ տապալելու ուղված գործողությունները, սա վերաբերելի մասն է մեջբերում ու պատժաչափը 10-15 տարի։ Նման պնդումը մեր հիմնավորում է նաև Ալեքսանդր Արզումանյանի և մյուսների վերաբերյալ թիվ 622-1598 քրեական գործով, այսուհետ 7-ի գործ, կազմված և 01-12-18 թվականին հաստատված մեղադրական եզրակացությամբ։
հա 2008 թվականին հաստատված մեղադրական եզրակայությամբ, որի եզրափակիչ մասում հստակ նշված է. Ալեքսանդր Արզումանյանը եւ մյուս մեղադրյալները եւ մյուսները համոզվելով, որ սահմանադրական ցամ սահմանված ընդհացակարգով իշխանության գալ հնարավոր չէ, Հայաստանի Հանրապետությունում պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ եւ նպատակով գալով համաձայնության յուրաքանչյուր նստ իրեն վերապահված վերաբաշխման կազմակերպել ու անմիջականորեն իրականացրել է պետության ներքին իրավիճակն ապականացնելու պետական համակարգը քայքայելու միջոցով ՀՀ սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն եւ պետության իշխանությունը պետական իշխանությունը բռնությամբ զավթելուն ուղղված դիտավորյալ գործողություններ։ Այսինքն 300-րդ հոդվածը, իդեպ գործողությունները վերագրվող արարքի ես չեմ անդրադառնում, հիմնավոր է եղել, հիմնավոր չի եղել փաստական կազմի առումը, խոսքը գնում է իրավական մասին։ Այսինքն որպեսի հին օրենքով 300 հոդվածով մեղադրանք առաջ ադրբերանձին պետք է գործողությունները սահմանադրական կարգը տապալելուն ուղված գործողությունները ուղված լինեին պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությանն ու նպատակին։ Այդ դրա հետ կապված հարգելի դատան, ես միջնորդությունը ավարտելուն պես, որը գրավոր է նաև, դատանին կներկայացնեմ նաև այդ գործով մեղադրական եզրակացությունը, որի եզրափակիչ մասում այդ հատվածները բոլոր մեղադրյալների առումով ընդգծված են, դերնասած, որպեսզի ձեզ գտնվի մասնավորապես օրինակ։ Ալեքսանդր Վերոբյալի իման վրա Ալեքսանդր Արզումանյանը մեղադրվում է այն բանով, որ 2008 թվականի փետրվարի 19-ին եւ ընթերցում եմ շարունակությունը այլ անձանց հետ, ուրեմն նշված է ում հետ, Միասնիկ Մալխասյան եւ այլն, Սասուն Միքայելյան, Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ եւ նպատակով իրականացրել է պետության ներքաղաքական իրավիճակն ապականացնելու պետական համակարգը քայքայելու միջոցով սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն եւ պետական իշխանությունը բռնությամբ զարգացնելուն ուղղված դիտավորյալ գործողություններ։ Ստեղ կարևորը իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ եւ նպատակով։ Այս մեղադրական եզրակացությունը ես կհանձնեմ դատարանին։ Ուրեմն նույնը սահմանված նաև մյուս տղաների գործով, ինչպես տեսնում ենք հին օրենքի 300-րդ հոդվածի անցակազմի պարտադիր տարը պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությունն ու նպատակը։ Մյուսը, մեղադրող Պետրոսյանը առարկելով միջնորդության դեմ հայտարարեց, որ խափանման միջոցի կիրառման իրավաչափության շրջանակներում դատարաններն արդեն իսկ անդրադարձել են նոր օրենքի կիրառման հարցին եւ տվել համապատասխան գնահատականներ, ավելին դատարանը քրեական գործը դատական քննության նշանակելու որոշում կայացնելով արդեն իսկ անդրադարձել է բարձրացված հարցին եւ քրեական գործով վարույթը կարճելու հանգամանքներ չի տեսել։ Ուստի միջնորդությունը պետք է մերժվի։ Նշված նաև, որ միջնորդության մեջ նշված հանգամանքները օրենքի սահմանադրության քրեական օրենսգրքով նախատեսված նորմերի մեկնաբանություն եւ մեկնաբանություն են պարունակում եւ նորություն չեն ու դատանին հայտնի են։ Այս երկրորդի հետ կապված նշեմ, որ փաստորեն մեղադրողն էլ է ընդունում, որ միջնորդության քննարկման համար գործի դատաքննության փուլում նախատեսված կարգով լրացուցիչ ապացույցներ հետազոտելու անհրաժեշտություն չկա փաստորեն, քանի որ հայտնի են դատարանին։ Ինչ վերաբերում է նրան, որ այլ դատարաններ խափանման միջոցի իրավաչափության հարցի քննարկման ժամանակ եւ դատանը գործը դատական քննության նշանակելու որոշում կայացնելով արդեն իսկ հարցին անդրադարձել է, ապա նշեմ, որ պարոն Օհանյանը կամ նրա պաշտպանները նման որևէ բարդությունի մասնակից չեն եղել որևէ խափանման միջոցի հետ կապված, որևէ բարդությունի ընդհանրապես, որ այդ հարցը քննարկվել է, չենք եղել։ Ավելին, եթե անգամ մասնակից լինեին կամ եթե անգամ
պաշտպանական կողմում հանդես եկող այլ ամբաստանյալներ կամ պաշտպաններ նման վարույթի մասնակից լինեին, դա որևէ ձևով չի կարող պաշտպանական կողմին զրկել այս փուլում նախատեսված միջնորդությամբ հանդես գալու իրավունքից և դատարանին ազատել այդ միջնորդությունը ըստ էության քննության առնելու և լուծում տալու պարտականությունից։ Ինչ վերաբերում է գործը դատաքննության նշանակելու մասին որոշմանը, ապա դրանում միջնորդության բարձրացված հարցերի հետ կապված որևէ նշում չկա, ավելին դատան հստակ նշել է, որ միջնորդությունը, նույնիսկ միջնորդությունները, քննության կառնվին դատական նիստին։ Չորրորդը, եւ մեղադրող Պետրոսյանը, եւ տուժողի իրավահաջորդների ներկայացուցիչները հայտարարում էին, որ հին օրենքի իրավական որոշակյության չափանիշներին չհամապատասխանելու, օրենքը փոխելու 7-ի գործով տղաներին ազատ արձակելու վերաբերյալ ԵԽԽՎ բանաձևերի, դիտորդների ու զեկուցողների պահանջները, հայտարարությունները, ԱԺ պատգամավորների ելույթները կոնտեքստից կտրված են ներկայացնում։ Այդ դեպքում ասենք, կոնտեքստը որն էր, այդ փոփոխությունները ինչի համար էին ընդունվում, բանաձևերի իրական պահանջները ինչում էին կայանում, եթե ոչ գործի վարույթը կարճելու և տղաներին ազատ արձակելու, ԱԺ նախագահը ինչու օրենքի փոփոխության հրաման համար աշխատանքային խումբ ստեղծեց, ԱԺ պատգամավորները, օրենքի նախագծի հեղինակներն իրականում ինչ նպատակ նկատի ունեին, ինչու օրենքի ուժի մեջ մտնել նկատի ունեին, ասելով, որ պետք է ազատ արձակվեն, ասելով, որ պետք է օրենքը իրավական որոշակյության պահանջներին չի համապատասխանում։ Եթե կոնտեքստից կտրված է, թող ասեն, չէ, սա նկատի ունեին, ասում էին իրավական որոշակյության պահանջներին չի համապատասխանում, բայց ուրիշ բան նկատի ունեին։ Կամ եթե այնպես է, եթե իմ ասածը կոնտեքստից դուրս է, ապա ինչու այնուհետև դատախազությունը հենց այդ օրենքը ընդունվեց, դիմեց դատարանին, մեղադրանքից հրաժարվելու որոշում կայացրեց, ասելով, որ նույն անցակազմը դատարանը գործի վարույթը անմիջապես կարճեց, նշելով, որ այո, նոր հանցակազմ է, և վերջապես ինչու այդ ամենը արվեց շատ արագ 2 ամսում, քանի որ ԵԽԽՎ բանաձևը մստակ նշված էր 2 ամիս ժամկետ էր տրվում, հակառակ դեպքում Հայաստանը կարող է ձայնի իրավունքից զրկվել։ Ակնհայտ է, որ կաշման միջնորդության դեմ վերը նշված հիմքով առարկությունները անհիմն և առարկայազուրկ։ Մյուսը, մեղադրող Պետրոսյանն իր առարկությունում ասում է, որ հակասություն կամ միջնորդության մեջ, քանի որ մի կողմից ասում են, որ 301 հոդվածը նոր օրենք է, մյուս կողմից ասում են, որ հին օրենքը չի համապատասխանում իրավական որոշակյության պահանջներին, չափանիշներին, ասեմ, որ այստեղ որևէ հակասություն չկա, քանի որ 301 հոդվածն իրականում նոր օրենք է, իսկ հին օրենքը 300-րդ հոդվածը իրականում չէ համապատասխանում իրավական որոշակյության չափանիշներին։ Ավելին, ինչպես միջնորդության մեջ հիմնավորել են, դա նշանակում է, որ հին օրենքը չհամապատասխանելով իրավական որոշակյության չափանիշներին չի հանդիսացել օրենք։ Մյուսը, մեղադրող Պետրոսյանը հայտարարեց, որ նոր օրենքն իրականում նոր հանցակազմ չէ, իսկ գործերի փաստական հանգամանքները տարբեր են, նույնը նշեց նաև Տիկին Սաֆարյանը։ Միևնույն փաստական հանգամանքի հետ կապված միջնորդության մեջ արդեն իսկ հում կատարել են Վճռաբեկ դատանի որոշմանը, ուստի միևնույն հանգամանքի առումով հին և նոր օրենքների հետ կապված կարևոր է այն հանգամանքը, որ 2 դեպքում էլ իրադարձությունները տեղի են ունեցել հին օրենքի գործողության ժամանակ, 2 դեպքում էլ մեղադրանքը վերաբերում է սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն, ընդ որում, եթե 7-ի գործում որպես նպատակ նշված էր իշխանությունը զարդելու և վիրացնելու դիտավորությունը և նպատակը, ապա այս դեպքում այդ դիտավորության և նպատակի մասին անգամ խոսք չի լինում։ Հիմա հարց է ծագում, եթե նոր օրենքը նոր հանցակազմ չէ, այլ հին օրենքով նախատեսված հանցակազմն է, պարզապես ավելի հստակեցված ու բարենպաստ, ըստեղ բարենպաստի համար հարգելի դատարան, ուրեմն նախկինում պետքա բռնությամբ կատարվել, օրինակ, եթե անգամ նույն շրջանակում նայենք, հիմա առանց բռնության սրա բարենպաստը որն է, այն վաղ, այսինքն սա ակնհայտորեն բարենպաստ չի, կամ այն ժամանակ, եթե օրինակ միայն սահմանադրության, չգիտեմ, 10-րդ հոդվածի
տապալումը համարվեր ժամանադրական կարգի տապալում, հիմա բազմաթիվ այլ հոդվածներ են նշված, ինչով է այստեղ, ինչու մեկ այանում բարենպաստությունը։ Մա կարող է ասվի, չէ, 10-րդ հոդվածը չէր, այլ հոդվածներ էին հավանաբար, էլ որ հոդվածներն էին։ Գիտենք, չէ, ազգային ժողովն էլ հենց դրա համար էր ասում, որ իրավական որոշակության չափանիշներին չի համապատասխանում։ Հիմա հարց է ցակում, եթե նոր օրենքը նոր հանցակազմ չէ, այլ հին օրենքով նախատեսված հանցակազմն է, ապա պարզապես ավելի հստակեցված ու բարենպաստ, ապա այդ դեպքում, այդ ինչ բարելավում եմ մտցվել, սա շատ եմ կարևորում, հանցակազմի ինչ նեղացում է կատարվել, բարենպաստ ինչ տար է իհայտ եկել, որ 7-ի գործով տղաներին վերագրվող գործողությունները իշխանությունը զավթելու և յուրացնելու նպատակով ու դիտավորությամբ բռնություն գործածելով սահմանադրական կարգը տապալելը, հիշեցնեմ, դուրս են մնացել հանցակազմի տարից, և այդ պատճառով է դատախազությունը նրանց մեղադրանքից հրաժարվել։ Այսինքն, երկու դեպքում է խոսք է գնում բռնությամբ սահմանադրական կարգը տապալելու մասին, չէ՞։ Հիմա այդ ինչ փոխվեց, այս փոփոխություն, ինչով այդ բարելավեց 7-ի համար, 7-ի տղաների, որ այդ տարը դուրս եկավ, ներելա բռնությամբ ստեղել։ Այսինքն, գնում ենք խտրականությանը ամեն դեպքում։ Կամ թող ասեն, չէ, ենվախ, գիտեք ինչ, մեղադրանքի մեջ ուրիշ բաներ նշված, հիմա ուրիշ է և այդ տարի պահով է տարբերությունը։ Նրանց մասով մեղադրանքից հրաժարվել ու դատանն էլ գործի վարորդը կարճել է, իսկ այս գործով վերագրվող գործողությունների մեջ այդ տարերը առկա են։ Ակնհայտ է, որ միջնորդության դեմ վերը նշված առարկությունն էլ է անհիմն։ Այս առումով անհիմն է նաև Վենետիկի հանձնաժողովի եզրակայության որոշակի մասը կոնտեքստից դուրս և յուրովի մեկնաբանությամբ դատախազի կոչումը։ Այսքանը, հարգելի դատարան, կիս ներկայացնում եմ մեղադրական եզրակացությունը համապատասխան ընդգծումներով։